Those of us from CSI, and the Swiss parliamentarian Eric Vontobel, are here to follow up on a previous fact-finding visit that we made in November regarding the crisis affecting the church-state relations in Armenia. CSI, ինչպես նաև Swiss խորհրդարանը, շվեյցարական խորհրդարանի ներկայացուցիչը այսօր մեզ հետ Էրիկն է, եկել ենք հետևողական աշխատանք կատարելու մեր փաստահավաք աշխատանքի շարունակությունը որպես, որը տեղի ունեցավ նոյեմբերին։ Այստեղ ենք հասկանալու համար, թե ճգնաժամը եկեղեցու և պետության միջև ինչպես է փոխվել։ And on this visit, we've been able to engage with human rights activists and lawyers, Այս ընթացքում մենք հանդիպել ենք մարդու իրավունքների ակտիվիստների և փաստաբանների հետ։ We had a meeting with the Catholicos, His Holiness Karekin II at Etchmiadzin. Կաթողիկոս Գարեգին II-ի հետ ենք հանդիպել Էջմիածնում Մայր Աթոռում։ We found him strong in faith, determined to fulfill his responsibilities to both the nation and his church. Տեսանք, որ նա ամուր, հաստատուն կերպով վճռականությամբ լի կանգնած է պաշտպանելու իր ազգին, իր հոտին և կատարելու իր պարտականությունները։ And we also, just this morning, were able to visit Archbishop Bagrat Galstanyan, who is in prison not very far from here in the National Security Prison. Այսօր առավոտյան նաև կարողացանք այցելել արքեպիսկոպոս Բագրատ Գալստանյանին բանտում։ Նա այստեղից շատ հեռու չէ, ազգային ծառայության, անվտանգության ծառայության բանտում է։ It happens to be the same prison where his namesake, Archbishop Bagrat Vardazanyan, was executed in 1937 by the Soviet authorities. Նույն բանտում էր, նույն բանտախցում էր, որտեղ հենց իր անունը կրող արքեպիսկոպոս Բագրատ Վարդազանյանը, այնտեղ Վարդազանյան was the last name? Vardazaryan. Վարդազարյան, արքեպիսկոպոս Վարդազարյանը սպանվել է հենց այդ բանտում 1937 թվականին խորհրդային ուժերի կողմից։ But we were pleased to find him in good health, in remarkably good spirits, and well looked after. He has no complaints about how he is treated in prison. Մենք շատ ուրախ ենք նրան տեսնելու քաջ առողջությամբ, տրամադրությունը բարձր, նա չի դժգոհում իր պայմաններից, նրան լավ հոգ են տանում։ In fact, the Archbishop told us that he felt it was a real privilege for him to serve his church and his nation as a prisoner. Ի դեպ, արքեպիսկոպոսն ասաց մեզ, որ նրա համար մեծ մենաշնորհ է իր ազգին և իր եկեղեցուն ծառայել բանտախցից։ And he's had a remarkable sense of optimism about how ultimately truth and justice and reconciliation will prevail in Armenia. Զարմանալիորեն նա խիստ դրական է տրամադրված, վստահ լինելով, որ վերջ ի վերջո ճշմարտությունը, արդարադատությունը և հաշտությունը գերիշխելու է Հայաստանում։ He delivered to us two letters. Նա մեզ երկու նամակ հաղորդեց։ One is addressed to the International Religious Freedom Summit, which is happening now in Washington, D.C. Մեկը ուղղված է միջազգային կրոնական ազատության վեհաժողովին, որը այս պահին տեղի է ունենում Վաշինգտոնում։ And the second letter is addressed to Vice President J.D. Vance, who will be coming soon to Armenia and to Azerbaijan. Եվ երկրորդը ուղղված է փոխնախագահ J.D. Վանսին, որը շուտով կայցելի